ինչ որ հին, ինչ որ բան, որ կարող է լինել ոչ մի բան, ոչ մի բան, կամ որևի երևի մի բան, ամեն տեղ որ ցած է բավում, քնած ձեքա, կինով արբած է, իրենք հեզ են, իրենք պարապում են, բայց երջոտ են, քնկոտ են, իրատակ մենակյաց են, իվ խոզ են, ձերակույտը որ վենևիս պարա, եկատուն մեղավոր, հանցավոր և զնվոր, միթե այդպես է, և քո դեմքը արդյոք գիգա, և արարվեց ու հանկարծ, քանդվեց մեր տղան, դու երբեք չգիտես, թե որտեղ ինչ կա, քեզ ինչը սպասվում հինգ րոպե հետո, չգիտես, այստեղ դեռ պահպանվում համով անմոռաց հոտերը, այստեղ դեռ պահպանվում են մեր խաղակարտերը, որ դրված են դարակին, սիրուն քրքրված տուփիկի կողքին, ում էր պետք էս ամեն ինչը, ինչու բաժանվեցի, ում էր պետք էս ամեն ինչը, հիմա չգիտեմ, որտեղ ես, ինչու չմնացի քաղաքում, պետք է քեզ խնդրեի այն օրը, պիտի հասկանայի, որ որ ընդամենը կամակոր է, չենք զիջում իրար աստված խոսքերը, պետք էր չէ, ավել չհիշենք անցած գնացած բաները, երբեք չգիտես, երբեք չգիտես, որտեղ ինչ կա, իմ տանը գտնվող բոլոր արձանիկներին, լսեք ինձ, արձանիկներ, իմ աստված իմ հետ, դուք բոլորը լավն եք, որոնք արձանիկներ են և որոնք որ արձանիկներ չէ, բայց ձեզ ասում եմ, սենյակում ինքը հիմա ներկա է, իմ մեջ է ապրում, մեն ուրիշ տեղ, մեն ամեն տեղ, ֆլեքս նվագող չինական աղջիկը բրոնզի ծուլված կոմիշի վրա, որ իր տեղն էր գնում, ոչ մի տեղ չէր սազում, լուր բողոքում էր, ես դա նկատում էի, գնում էր գալիս, միտքս վրան ընկնում եմ, պամ մտածում էի, հետո մոռանում, բայց հանկարծ էլ մի օր տեսա, մի օր հասկացա, մի օր մեջս լցվեց իր մոմեր, սապորներ, լույսեր, գրքեր, նկարներ, բոլորը ապրում են, բայց սերը ինչ է, միգուցե պետ չի, որ քան այդ բառը օգտագործենք, ինչ-որ արարվեց հանկարծ, քանդվեց մեր կիղձերը, հին թիվ կոտրացել չենք տեսնի, գից անֆաս, քանի օր է քո կյանքը, ջրիկ ու ապուշ, բայց անվարտավան ես, պտտվում ես հիմա, պտտվում են նաև մոլուրակները, երկիրը, լուսին, մեծ աստղերը, ու իմ հետ ես դեր, դու իմ հետ ես դեր, ես կանգնած էի ներքևի քաղաքում, իրար դեն դիմաց արևոտ մեծ պարկով,